մեր գոյատևման խնդիրն է, մեր ազգը Աստված ստեղծել այս ազգին, այս աշխարհին պետք է այս ազգը, ում կարծիքով դրանց անդաստիրագություն ունի, դրանք ոչ մեր ունեն, ոչ ծնողներ ունեն, ոչ երեխեք ունեն, ոչ էլ իրանք իրանց հարգում են, եթե իրանց հարգեն, հենց առաջինը շեշտում է Ալիևին, Ալիևը պետք է նախև առաջինը իրան զգա որպես Ադրբեջանի առաջնորդ, ոչ թե խանգարող, երեխեքի սրե գրուպաներին ուղարկե զոհաբերության, ինքնազոհաբերության, իր երկրի մեջ էլ ես տեսնում եմ, որ անկարգապահությունները շատ են, նույնը սահմանում են ստեղծում, օրգաններ համապատասխան մարմիններն են զբաղվում, մեզնից բանցր մարդիկ, մենք ազատամարտիկներ ենք, մենք կրվող տղեկ ենք, մենք պայքարող ենք այս ազգի փողու ջրի համար, դես բաների հետ դի օրգանի աշխատողները գիտեն, դո բդի հետ ռուսիլի արունը մեզ ստուգեն, տենան էտի իրոք ռուսա, թե դրա արյան մեջ կարող է ֆարշիվնի ռուսա, ասում ենք Բաքուն արյան ծով դարձնենք, եդեմ անդրադառնա, մենք դրան Բաքու իրան չեն ունեցե, Բաքուն էլի հայն է սարկե, ինչ Բաքվի մասին է խոսքը, եթե իրան չեն ունեցե, եթե անդատ Ալիևը հրահրում է պատերազմի, դե մեր կարծիքն էլ ենա, որ ասում ենք, եթե ուզում ես պատերազմ, նաև մեր հայի ոգին ենքան բարձրա, այսօր մեր բանակի են մարտական ոգին էլ ենքան հզոր տղեկ են կանգնած մեր սահմանի վրա, իրոք հուսալի ձերքերում է մեր սահմանը, մենք էդ պահով ենք ասում, որ ընկեր Ալիև, մի հրահրի պատերազմի, եթե սկսեցիր պատերազմը, ավելի լավա ոչ թե զենք առ, այլ քո ժողովրդին լողալ սովորցրա, որ կասպից ծովը էյան լողան ասնեն։